Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ, Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի ճանապարհների պահպանման եւ շահագործման բաժնի պետ Գոր Մարկարյանին, բարև ձեզ, պարոն Մարկարյան, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք միջպետական եւ հանրապետական նշանակության ճանապարհների գծանշումների կահավորման աշխատանքներից։ Պարոն Մարկարյան, սկսենք երևի թե հանրապետությունում ճանապարհների անվտանգ երթևեկությունն ապահովելու համար ընթացիկ տարում իրականացվող աշխատանքներից, ինչ ենք նախատեսել, այս փուլում ինչ ուղղություններով եք աշխատում, եւ պետք է խնդրեմ մի փոքր մանրամասնեք, ինչ են իրենց ներկայացնում ճանապարհների ընթացիկ պահպանման աշխատանքները, խնդրեմ։ Շնորհակալություն։ Տեղեկացնեմ, որ ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի կողմից հսկողություն իրականացվում է միայն միջպետական եւ հանրապետական նշանակության ավտոճանապարհներին։ Դրանք վաժանված են 48 տարածաշրջաններում եւ այդ 48 տարածաշրջանները սպասարկում են 33 կազմակերպություններ։ 2024 թվականին այդ 33 կազմակերպությունները ընթացիկ ձմեռային սպասարկում իրականացրել են 3113 կիլոմետր ճանապարհահատված, եւ գարուն ամառ աշուն ժամանակահատվածում նախատեսվում է իրականացնել 2764 կիլոմետր ավտոճանապարհահատված, ինչպես նաեւ 640,000 քառակուսի մետր գծանշման աշխատանքներ, շուրջ 949,000 գծամետր մետաղական արգելափակոցների աշխատանքներ։ Ընթացիկ պահպանում ասելով, մենք հասկանում ենք ավտոմոբիլային ճանապարհների ամբողջ երկայնքով ճանապարհների էլեմենտների տարերի նկատմամբ իրականացվող համալիր գործողություններ, աշխատանքներ, որոնք կապահովեն տարվա բոլոր եղանակներին անվտանգ եւ անխափան երթևեկություն։ Այդ սպասարկման պահպանման ընթացիկ աշխատանքների ցանկը ներառված է համապատասխան կառավարության որոշման մեջ։ Կուզենայի մի քանի կարևոր աշխատանքների մասին խոսենք այս պահին։ Օրինակ, ձմեռային ժամանակաշրջանում այդ կարևոր աշխատանքներից են ձյան շերտի մաքրումը երթևեկելի մասից եւ կողնակներից, երթևեկելի մասի մշակումը աղուավազային խառնուրդով, գարուն ամառաշուն ժամանակաշրջանում փոսային նորոգման, ճանապարհների կահավորանքին վերաբերյալ դրանք են ճանապարհային նշանները, մետաղական արգելափակոցները, ուղղորդությունները, կարևոր է նաև ճանապարհներին եւ ճանապարհամերձ հատվածներում աղբի եւ օտար առարկաների մաքրման աշխատանքները, խոտի հնձման աշխատանքները եւ շարունակ այդպիսի աշխատանքներ։ Այս 33 կազմակերպությունը, որ նշեցիք, իրապես բավարարում է, որ ձեր նշած այս տարածությունը ամբողջությամբ պատշաճ ձևով փակվի եւ իրականացնեն այն աշխատանքները, որոնց մասին խոսեցիք։ Այո, հավասարը բաժանված է այդ 33 կազմակերպությունները ըստ իրենց տարածաշրջաններում գտնվող միջպետական եւ հանրապետական նշանակության ճանապարհահատվածների, եւ յուրաքանչյուրը իր ունեցած ճանապարհահատվածի համապատասխան ունի հզորություն։ Վարորդներից հաճախ բարձրաձայնվում են այն հարցերը, որ հանրապետությունում մեծ խնդիր են գծանշումները, ճանապարհային նշանների պակաս կա, հատկապես տեսանելի են գլխավոր մայրուղիներից դուրս։ Այս ուղղությամբ այս տարի ինչ է կանելու։ Նշեմ, որ 2024 թվականի համար նախատեսված է 640,000 քառակուսի մետր գծանշման աշխատանքներ, ընդ որում որոշ ճանապարհահատվածներ կապված իրենց ինտենսիվությունից եւ տուրիստական նշանակությունից ելնելով, գծանշման աշխատանքներ կիրականացվեն այդ ճանապարհահատվածների վրա երկու անգամ տարվա ընթացքում։ Ինչպես նաև բացի պահպանման համար նախատեսված գծանշման աշխատանքներից, այն ճանապարհահատվածները, որոնք ներառված են կամ կներառվեն հիմնանորոգման, միջին նորոգման ծրագրերում, դրանք նույնպես կգծանշվեն։ Ինչ վերաբերում է ճանապարհային նշաններին, տեղեկացնեմ, որ օրինակ միայն պահպանման շրջանակներում 2023 թվականին այդ ընթացքում, տարվա ընթացքում շուրջ 3792 հատ ճանապարհային նշանների վերականգնման աշխատանքներ է կատարվել, ինչպես նաև 23162 գծամետր մետաղական արգելափակոցների պահպանման վերականգնման աշխատանքներ։
Իսկ ներերուցուն գծանշումների որակի հետ կապված մենք խնդիր ունենք, օրինակ, չգիտեմ, ժամանակից շուտ մաշվածություն է լինում կամ տեսանելի չի լինում։ Ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամը նախաձեռնել է մրցույթային մրցույթ է կազմակերպել եւ ճանապարհային նշանների լուսանդրադարձության որակը ստուգելու սարքավորման, գծանշման տեսանելիության ստուգման սարքավորման, ինչպես նաեւ գծանշման հաստության սարքավորման համար նախատեսել է ձեռք բերել սարքավորումներ, որպեսզի այդ սարքավորումներով ստուգի համապատասխան որակները։ Ունենք արդեն հաղթող կազմակերպություն, եւ այդ կազմակերպությունը պարտավորվել է մինչեւ մայիս ամիս այդ սարքավորումները մատակարարի մեջ։ Ինչ ճանապարհներ կնշեք, որ այսպես ձեր գնահատմամբ, ձեր դիտարկմամբ որակյալ գծանշումներ եք կատարել, օրինակ է, եւ այս տարվա աշխատանքներից հետո մենք այսպիսի ճանապարհներ կունենանք։ Ես համացանցում, որ ուսումնասիրում եք, կարծես ծովագյուղից Վարդենի ստանող ճանապարհից դրական գնահատականներ կային այդ առումով, ինչ կասեք, դա օրինակելի ձև է ձեզ համար։ Այո, նորմ այդ հատվածում կատարված է նորմերին համապատասխան գծանշման աշխատանքներ, ինչպես նաև մենք պահպանման շրջանակներում անցած տարի 2023 թվականին ունեցել ենք գծանշման թերմոպլաստ տարբերակով գծանշման աշխատանքներ, դա կատարել ենք Երևանից դեպի Աշտարակ եւ Երևանից դեպի Արտաշատ հատվածներում։ Շատ լավ։ Ինչպես է կատարվում ճանապարհների սպասարկման աշխատանքների հսկողությունը եւ ինչ խնդիրներ եք տեսնում այդտեղ։ Ճանապարհների հսկողությունը կատարվում է էլեկտրոնային եղանակով, այսինքն ճանապարհային ցանցի կառավարման համակարգի բջջային հավելվածի միջոցով։ Մեր տարածքային ինժիներները, օգտվելով այդ համակարգից, կատարում են շրջայցեր, դիտարկումներ, տարածաշրջաններ, մարզեր եւ գոյություն ունեցող թերությունները արձանագրելով, այդ թերությունները էլեկտրոնային կերպով ուղարկվում է կապալառու կազմակերպություններին, կապալառուները պարտավոր են սահմանված կառավարության որոշման նորմերին եւ ժամկետներին համապատասխան թերությունները վերացնեն եւ այդ թերությունները վերացման նկարները ուղարկեն ճանապարհային դեպարտամենտում գործող օպերատորին։ Հաճախ են լինում այդպիսի դեպքեր։ Օրինակ 2023 թվականին այդ համակարգի միջոցով արձանագրվել է 3510 թերություն, իսկ 2024 թվականի այս 3 ամիսների ժամանակ արդեն իսկ ֆիքսվել է, արձանագրվել է 914 նմանատիպ թերություններ։ Միայն այս գործիքակազմն է կիրառում վերահսկողության առումով, անհատական այցեր, չգիտեմ ինչ։ Լինում են նաև անհատական այցեր, լինում են նաև տարբեր այցեր, որ այդ նույն էլեկտրոնային միջոցով է արձանագրվում բոլոր թերությունները, բայց տարբեր այցերի շրջանակներում։ Իսկ կապալառուները պատրաստակամ են իրականացնել թերությունները շտկել, լինում են խնդիրներ իրենց հետ։ Այո, այդ համակարգը գործածելուց առաջ կապալառու կազմակերպությունների հետ կազմակերպվել է ուսումնական դասընթացներ, որպեսզի կարողանան տիրապետեն այդ համակարգից օգտվելու, հետադարձ կապ ապահովելու եւ այս պահին նորմալ ընթացիկ լինում են աշխատանքը։ Այսինքն վերահսկողությունը նաեւ նոր գործիքակազմ ունի կանոն։ Այո։ Արդյունավետությունը։ Արդյունավետությունը բավականին լավ է։ Շատ լավ։ Պակաս կարևոր չէ լուսավորության խնդիրը, այս մասով եւս կան դժգոհություններ, ինչ աշխատանքներ են նախատեսված նշված ճանապարհներին լուսավորությունը բարելավելու համար։ Լուսավորության համակարգեր մենք այս պահին սպասարկում ենք պահպանման շրջանակներում M1 ճանապարհի Երևանից դեպի Աշտարակ ընկած ճանապարհատվածում գտնվող լուսավորության համակարգերը, ինչպես նաև Երևանից դեպի Արտաշատ գտնվող լուսավորության համակարգերը, այս տարի կհանձնվի պահպանման Թալին լանջիկ ճանապարհահատվածի վրա գտնվող լուսավորության համակարգը, ինչպես նաև Վանաձոր Ալավերդի համայնքով անցնող այդ լուսավորության համակարգը, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության կողմից նաև հայտարարվել է M4 ճանապարհով Երևանից դեպի Դիլիջան այդ հատվածում նոր կառուցվող լուսավորության համակարգի նախագծման մրցույթ, որը ընթացքի մեջ է, ինչպես նաև կուզենայի շեշտել, որ շատ համայնքներ սուբվենցիոն ծրագրերով
համայնքների տարածքով անցնող միջպետական եւ հանրապետական նշանակության ավտոճանապարհների վրա նախատեսում են լուսավորության համակարգերի կառուցում, որին մասնակից է նաեւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Էներգախնայողության բաղադրի չկա լուսավորության այս նոր համակարգերի հետ կապված։ Ճիշտ ասած, մեր որը որ մենք սպասարկում ենք այս պահին ոչ։ Շատ լավ։ Չնայած հանրապետության ճանապարհներին լայնածավալ շինարարական աշխատանքներ են կատարվում, միևնույն է, վարորդները դժգոհում են փոսերից։ Հատկապես դա նկատելի է ձմեռային սեզոնից հետո։ Ինչ կասեք այդ մասին։ Ինչպես բոլորս գիտենք, ձմեռային ժամանակաշրջանում եղանակային պայմաններից ելնելով, աղավազի օգտագործման պատճառով, հալոցքների, տեղումների ինտենսիվության պատճառով առաջանում են մեծ ծավալի փոսեր։ Սակայն կապալարու կազմակերպությունները ձմեռային ժամանակաշրջանում էլ 5 սանտիմետրից ավելի խորություն ունեցող փոսերը պարբերաբար լցնում են ավազախճային խառնուրդով կամ ասֆալտ-բետոնյա շերտով, մինչև որ կսկսվի ընթացիկ ամառային սպասարկման աշխատանքները։ Իդեպ, օգտվելով առիթից, տեղեկացնեմ, որ ապրիլի 1-ից արդեն իսկ մեկնարկվել է միջպետական և հանրապետական նշանակության ավտոճանապարհների վրա փոսային նորոգման աշխատանքները։ Իսկ այս տարվա կտրվածքով ինչ ծավալ կա։ Ծավալները այս պահին դիտարկման և ուսումնասիրման ընթացքում են, ընթացքում կերևա արդեն ինչ քանակի փոսային նորոգման աշխատանքների կատարումը։ Իսկ ձեր փորձը ինչ է ցույց տալիս, կապալարուները կամ պատկան կառույցները ժամանակին են արձագանքում այդ երբ որ փոս է եղել ճանապարհին, ասենք շուտ արձագանքեն եւ փոսալցում կատարվի։ Տեսեք, կապալարուները ունեն պայմանագիր, պայմանագրային պարտավորվածություններ, որի մեջ ներառված են նաեւ այդ աշխատանքները։ Իրենք այդ աշխատանքները կատարում են պայմանագրի շրջանակում, սակայն լինում են դեպքեր, որ ժամանակները, ժամկետները նախատեսված չպահպանվելով, աշխատանքների շատ լինելու պատճառով ժամկետները չեն պահպանվում, որոնց համար մեր մասնագետները անընդհատ հսկողություն և դիտարկում են անում և կատարում են նվազեցումներ։ Շատ լավ, խնդիր է նաև այն, որ հիմնանորոգված աշխատանքներից հետո ասֆալտապատված ճանապարհները կրկին քանդվում են ջրագծերի անցկացման եւ այլ պատճառներով։ Ինչ լուծումներ եք առաջարկում այս մասով։ Հաճախ եք նման խնդիրներ ունենում ձեր փորձ։ Լինում են, շատ դեպքեր են լինում, օրինակ շինարարության փուլը, երբ որ սկսում է նախագծային պատվեր է տրվում, նախագիծը մինչև պատվիրատուին հանձնելը, նախագծող կազմակերպությունը, եթե լինում է կոմունիկացիայի տեղափոխման հարց, այդ կոմունիկացիայի սեփականատիրոջ կամ օգտագործողի հետ համաձայնեցնում է այդ աշխատանքները։ Իսկ համայնքների վարչական տարածքներով անցնող հատվածներում տեղական ինքնակառավարման մարմինների հետ են այդ աշխատանքները համաձայնեցնում։ Բացի այդ, նախագծման փուլում արդեն իսկ կոմունիկացիաների սեփականատերերին զգուշացվում է, որ շինարարական աշխատանքները սկսվելու և մինչև բուն շինարարական աշխատանքների մեկնարկը սկսվելը առաջարկվում է, որպեսզի իրենք իրենց այդ հատվածով անցնող կոմունիկացիաները կամ տեղափոխեն կամ նորոգեն, որպեսզի մեր հիմնանորոգված ավտոճանապարհները, այդ հատվածները հետագայում ինչ-ինչ պայմաններով չքանդվեն, չվնասվեն։ Սակայն շատ դեպքեր են լինում են, որ օրինակ քաղաքացիները, ազգաբնակչությունը, բնակիչները իրենք առանց համաձայնեցնելու ճանապարհը տնօրինողի հետ այդ աշխատանքները կատարում են կոմունիկացիաների անցկացման աշխատանքներ և չեն պահում շինարարական նորմերը, խախտում են, որը առաջացնում է խնդիրներ։ Այդ դեպքերում մենք ունենք նմանատիպ դեպքերը կանխելու համար, մենք կատարում ենք մեր ինժիներների միջոցով այցեր, դիտարկումներ, և եթե նմանատիպ դեպքեր են հայտնաբերվում, անպայման գրավոր տեղեկացվում է թե համայնքին, թե տեսչական մարմնին։ Արցանց եկած հարցերից հնչեցնեմ, հանրային հեռուստաընկերությունը հարց ուղարկել, դուք նշեցիք, որ ապրիլի 1-ից փոսային նորոգումների աշխատանքները մեկնարկել են, խնդրում ենք նշեք, թե ունեք մոնիտորինգ մայրուղիների, որ ուղղությամբ են դրանք ավելի վնասված։ Մի քանի տեղեր նշեք, որտեղ առավել շատ է սպասվում։
Այո, ունենք մենք մեր մոտ մոնիտորինգ, ճիշտն ասած այս տարիների հիմնանորոգման աշխատանքներից ելնելով փոսային նորոգման աշխատանքներ մենք շատ չունենք մեր միջպետական նշանակության ավտոճանապարհների, սակայն համեմատական կարգով ունենք այն երկու ճանապարհի Սիսիանի տարածաշրջանում, որ համեմատած շատ է փոսային նորոգման աշխատանքների ծավալները, ունենք դեպի լեննական այդ հատվածում փոսային նորոգման, համարյա թե բոլոր միջպետական նշանակության ավտոճանապարհներին էլ ունենք փոսայիններ կախված ծավալներից։ Շատ լավ, հարց ունեք։ Գիտեք, մենք հաճախ ենք տեսնում, երբ ասֆալտապատված է ճանապարհը, բայց հետո ինչ որ դրանից էլ համենք շատ կարճ ժամանակից, ինչ որ նոր նախագիծ է մշակվում, այդտեղով պետք է ասենք խողովակ անցնի կամ թաղամաս են որ կառուցվել, այդ թաղամասի համար պետք է ջրագից կամ կոմունիկացիաներ են պետք, եւ նորից նույն ճանապարհը քանդվում է, ամբողջությամբ չէ, բայց հսկայական հատված է քանդվում, դա իհարկե անհարմարություններն է բերում, բայց հետո երբ ճանապարհը նորից ծախում է, չի համապատասխանում արդեն ճանապարհին, դա ակնհայտ երևում է, որ ասենք եղած նախկինից հիմա ինչ որ փոս է կամ շատ վատ է արված, ինձ հետաքրքիր է այդ դեպքում նա ով արել է այդ աշխատանքը, հետո իր նկատմամբ ինչ-որ պատժամիջոց կիրառվում է, որ վատ է արել և ասում են, այստեղ պետական միջոցներ են վատնվել։ Ասենք նախորդ հարցում ես նշեցի, որ մենք նախորոք նախապես մինչև շինարական աշխատանքները սկսելը այդ հատվածներում տեղեկացնում ենք կոմունիկացիաների սեփականատերերին, որպեսզի իրենք կատարեն նորոգման կամ տեղափոխման աշխատանքներ։ Իսկ բայց լինում են տարբեր այդպիսի ճանապարհ հատվածներ, որ ճանապարհը սարքելուց, վերանորոգելուց հետո են նախատեսում նմանատիպ աշխատանքներ, մենք փորձում ենք մեր մասնագիտական եզրակացություններով, տեղում ուսումնասիրելով, առաջարկելով այլ տեղանքով, ճանապարհամերձ հատվածներից այլ տեղանքով նախատեսված հատվածներով անցկացնել, որպեսզի ճանապարհին չվնասենք, նոր վերանորոգված ճանապարհը չչացնենք, ոնց որ ասած։ Սակայն լինում են դեպքեր, որ իրականում առանց մեր համաձայնեցման այդպիսի աշխատանքներ է արվում, և այդ աշխատանքների ընտրվում են բավարար արձագանք, ֆիքսվում են, արձանագրվում են այդ թերությունները, և համապատասխան կառույցներին են տեղեկացվում, որպեսզի ճանապարհը բերվի նախկին վիճակին։ Շատ լավ։ Վարորդներից շատ են ասում լրագրողները, որ երբ ասենք շրջադարձը նախկինում, ասենք շրջադարձը հնարավոր էր այդտեղով անել, բայց մեկ էլ հիմա գնում են, տեսնում են, որ կանոն է, կարգ է փոխվել ճանապարհային, և այլևս շրջադարձ անելու հնարավորություն չկա, իրենք խախտում չանելու համար բավականին երկար այսպես քշում են, որպեսզի այդ խախտումը չանեն, հնարավոր չէ արդյոք այդ փոփոխությունների մասին ինչ-որ ցուցանակներ տեղադրվել, որպեսզի մարդը չգնա հասնի այդ իր իմացած նախկինում իմացած իր այդ հատվածին, որպեսզի մեծ, ասենք, շրջադարձեր այլ վայրերով չկատարի։ Այսինքն մեզանում պակասում է, սա միայն իմ կարծիքը չի, առհասարակ հանրությունը, ասենք, ճանապարհների վրա պակասում են տեղեկատվական ցուցանակները։ Ճանապարհային նշանների ընդհանրապես պահպանման շրջանակում ճանապարհային նշանների վերականգնման, տեղադրման ընթացք աշխատանքներ, դա պարբերական բնույթ են կրում, և ըստ իրավիճակից ելնելով տեղադրվում են ճանապարհային նշաններ, թե տեղեկատվական, թե այլ տիպի ճանապարհային նշաններ, իսկ ինչ վերաբերվում է շրջադարձերի փոփոխության փակման համար, դա կատարվում է մեր ճանապարհային անվտանգության մասնագետների և ճանապարհային ոստիկանության համապատասխան ծառայության հետ համատեղ համաձայնեցված ուսումնասիրություններով, և այդ միջոցառումները իրականացվում է։ Երբ որ առաջ եմ գնացի Շանգրիլայով, առաջ կար շրջադարձ, հիմա չկա այլևս, և կիլոմետրերով գնում ենք, ամբողջ Աբովյանը պատտվում ենք, որպեսզի գանք մտնենք կամ Բալահովիտ կամ Երևան, և առաջ այդպես չէր, բայց հիմա ո՞ն է մի քիչ նախապես ցուցանակ դեմի, որպեսզի վարորդները չգնան ամբողջ Աբովյանը պատտվեն, հետո ժամանակ կորտեն, և ի վերջո ճանապարհ է հասնում այդպես։ Ձեր նշած հատվածը օրինակը երկու օր առաջ է եղել։
Ձեր նշած հատվածում ճանապարհային ոստիկանության կողմից էլ մեր կողմից էլ դիտարկումներ է կատարել եւ շատ վթարային իրավիճակներ է ստեղծել շրջադարձի ժամանակ, այդ իսկ պատճառով որոշվել է որպես վթարավտանգ հատված այդ ճանապարհ հատվածը փակել, որպեսզի շրջադարձ չկատարի։ Ցուցանակն է պակասում ընդհանրը, որպեսզի վարորդները իմանան, որ այլևս դա չի աշխատում։ Դա է Շատ լավ, շնորհակալություն։ Անդրադառնանք ճանապարհների առավել բարձր վտանգավորության աստիճան ունեցող հատվածներին, այսպես կոչված սև կետերին, դրանց վերացման բարելավման ուղղությամբ վերջին տարիներին աշխատանք էր կատարվում, խնդրեմ ներկայացրեք, որ ուղղություններով եք ինչ կատարել։ Օրինակ, ընդհանուր առմամբ 2021-ից 23 թվականների ընթացքում թվով 47 վթարավտանգ հատվածներում իրականացվել է ճանապարհների անվտանգության բարելավման տարբեր աշխատանքներ։ Միայն 2023 թվականի ընթացքում 25 վթարավտանգ հատվածներում եւ 38.4 կիլոմետր ճանապարհ հատվածում կատարվել են տարբեր տիպի վթարավտանգ հատվածների բարելավման աշխատանքներ տարբեր։ Այդ աշխատանքների մեջ մտել են լուսացույցերի տեղադրում, երթևեկությունը կանոնակարգող կղզյակների կառուցում, մետաղական արգելափակոցների, ճանապարհային նշանների ուղղորդությունների տեղադրման աշխատանքներ, բազմազան են աշխատանքները, արագության նվազեցում, տարբեր տիպի աշխատանքներ ըստ այդ պահի, այդ տեղանքում ինչը պահանջում։ Մի քանի այսպես հայտնի սև կետեր կնշեք։ Օրինակ, լուսացույցի տեղադրում մենք այս տարի իրականացրել ենք M4 Երևանից դեպի Դիլիջան գնացող հատվածի ՊՏՂ-ի բնակավայրի մոտ, այսպես ասած ԳԱԻ պոստի մոտ, որ տենց ժողովրդի մեջ մտած է, եւ M5 ճանապարհի պտղունք ճանապարհի հատվածում ունենք կղզյակներ կառուցած M1 եւ M3 ճանապարհ հատվածների հատման տեղում աշտարակի տարածաշրջանում, ունենք Արմավիր քաղաքի մուտքի մոտ տարբեր այդպիսի միջոցառումներ։ Շատ լավ, այստեղ հարց կա, վարորդները դժգոհում են, որ Վանաձորից դեպի Բագրատաշեն ճանապարհը, որը բոլորովին վերջերս է կառուցվել, արդեն վնասվածքներ ունի, ինչ կասեք այդ մասին։ Վանաձորից դեպի Բագրատաշեն ճանապարհահատվածը գտնվում է բավարար վիճակում, լավ վիճակում, կան ընթացիկ աշխատանքներ, որոնք որ չա եղանակային պայմաններից ելնելով, երբ որ եղանակային պայմանները թույլ տան, ընթացիկ սպասարկման շրջանակներում ընթացիկ աշխատանքները կատարվեն, դա փոսային նորոգում է, նշանների վերականգնում, ուղղում, տարբեր աշխատանքներ։ Շատ լավ, եւս մեկ հարց, նախատեսվում է արդյոք ասֆալտը վնասող աղ ավազի փոխարեն ճանապարհների ձմեռային մշակումն իրականացնել քիմիական ռեագենտներով, ինչպես աշխարի շատ պետություններն են անում։ Աղավազին փոխարինող միջոցներ ունենք։ Այս պահին մենք օգտվում ենք միայն աղավազի օգտագործմամբ եւ քննարկումներ լինում են, նայում ենք, ուսումնասիրում ենք, երբ որ լինի այն օպտիմալ տարբերակը, միգուցե եւ անցնենք։ Շատ լավ։ Եվ վերջին հարցը, ճանապարհային դեպարտամենտն անվտանգ երթևեկության ապահովման ուղղությամբ աշխատանքներ իրականացնելիս ինչ դժվարությունների է հանդիպում, ինչ խնդիրներ կբարձրացնեք ձեր գործում։ Հիմնականում խնդիրներ առաջանում են ճանապարհներին մոտիկ ինքնակամ շինությունները, շինությունների մուտքերը, ելքերը, կայանատեղիները, որոնք հաճախակի դառնում են կանոնավոր երթևեկության մասնակիցների համար վթարային իրավիճակների ստեղծման պատճառներ, քանի որ այդ շինությունները մուտքելը, ելքերը կառուցվել են շինարական նորմերի կոպիտ խախտումներով, այդ իսկ պատճառով խնդիրներ են լինում երթևեկությունը կազմակերպելու ժամանակ, ինչպես նաև լինում են հողային ճանապարհների հողային պաստառներում կոմունիկացիաների անցկացման ժամանակ, երբ որ էլի կոմունիկացիաները անցկացնողները չեն համաձայնեցնում ճանապարհը տնօրինողի հետ այդ աշխատանքները եւ չեն պահում շինարական նորմերի պահանջները։ Մի հարց եք կարելի ճշտող, վիճակագրություն կա, թե ճանապարհների կառուցումը իրականացնող ընկերությունների
կատարած աշխատանքի որ հատվածն է անորակ եղել, օրինակ վերջին մեր երկու տարվա ընթացքում եւ նորից է արվել աշխատանքը։ Ունեք այդպիսի ստատիստիկա։ Ես այս պահին այդ ինֆորմացիան չեմ տիրապետում, սակայն ունենք ճանապարհահատվածներ, որոնք որակի պատճառով չեն ընդունվել շահագործման և ունենք այս պահին օրինակի համար Երևանից դեպի Սիսիան գնացող այդ հատվածում ունենք մի քանի ճանապարհահատվածներ ունենք, որ այս պահին ընդունված չեն որակի պատճառով, շտկման փուլում են և կշտկվեն, երբ որ հանձնաժողովը կհամարի, որ դա շտկված է, արդեն որակ համապատասխանը նոր կընդունվի սպասարկման։ Իսկ հետո այլևս այդ նույն ընկերության հետ պայմանագիր կնքեցի հնարավոր է, թե դրանով սահմանափակում ենք, ավարտում է իր աշխատանքը եւ այլևս նրա հետ որևէ գործ հետագայում չեն բռնում։ Այդպես է լինում, այդպես թե դա ճիշտն ասած գնումների գործընթաց է, ինքը որը որ իմ տիրույթում չի գտնվում։ Շնորհակալ եմ շատ, մեր հարցերը սպառվեցին, դուք հավելելու բան եք։ Առիթից օգտվելով, քանի որ ընձեռնվել է հնարավորություն, կուզենայի խնդրեի մեր ազգաբնակչությանը, բնակիչներին, որպիսի ճանապարհներին, ճանապարհամերձ հատվածներին աղբ չթափել, շինարարական աղբ, կենցաղային աղբ, օտար առարկաներ, քանի որ մեր սպասարկումն իրականացնող կապալառու կազմակերպությունները ամենօրյա ռեժիմով հսկայական քանակի աղբ ու օտար առարկաներ են հավաքում ճանապարհի, ճանապարհային եզրերին, ճանապարհամերձ հատվածներից։ Այսինքն սկզբում ակտիվ հետ է ստիպած է այդպես անել։ Դե քանի որ շատ է համատարած թափում են աղբոտար առարկաներ, իրանք էլ ամենօրյա ռեժիմով արդեն դուրս են գալիս այդ աշխատանքները իրականացնելու համար։ Կոչ կանեի մեր բնակիչներին, որպեսզի մաքուր պահենք մեր երկիրը եւ այդքան։ Եղավ, շնորհակալ եմ շատ, մեր հարցերը սպառվեցին, ավարտենք։ Ես